elite arm unit. Arriba! Yeah. Yeah, come on, come on, come on, come on. Du mit dumm ist doch, wo schon mit was sie zu bekommen, ohne vor dem Massaker. Տարբեր որտեվի կասիրություն ունես, հետո զարմանում ես, թե խեն հետ է շամպես, վերաբերվում ես այդ առանդեմը շպրտում, պետ չի զարմանալ, ազիս դու ինքը դուզեցի, տղեկի հետ վրաս, զորերով տուն չգաս, էր քեզ ես ինչ ասեմ, սիրունիկ, սիրունիկ աղջիկ, հագան չունեցող, հաշեպի հետևից վազող, աղջիկ քեզ ովա ասում, որ կարճուպ կհակնես, աղջիկ քեզ ովա ասում, աշջեպի հետևից վազես, աղջիկ քեզ ովա ասում, որ կարճուպ կհակնես, աղջիկ քեզ ովա ասում, աշջեպի հետևից վազես, մոտ տարի գեղեցիկ աղջիկ, խոսքերս նվիրում եմ քեզ սիրունիկ, մոտ տարի վայ մի համաճի, իմ նման սիրուն տխուն մի հատ համտուրի, վայ գժվում եմ քո պարֆյումի համար, քո աչքերը քո ժպիտը, վայ սիրտս կանաս, սերս կյանքս, ինձանից մի փախի, կողքիցս չգնաս, սրտիս մոտ տեղի ումբալիկ չհերանաս, ուզում եմ քեզ, ոչ մի կասկած, տանջում ես ինձ, թողնում ու հերանում, իմ նման տղուն, դու քեզ հավատում, գնացիր հեռացար, թողեցիր մենակ, բայց կանգնած ես, քեզ եմ սպասում, որովհետև գիտեմ, որ դու կգաս, որովհետև գիտեմ, դու ինձ ես ուզում. Love you, Jesus.